Բարև ձեզ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադասության եթերի լուրերով հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արածանի քեդը սառցակալեր է։ Քոնիֆա World Cup 2020 մասնակիցներով վերջնական ցուցակ։ Թունուզեն մինչև Թուրքիա։ Ամերիկա Միացյալ Նահանգները ՄԱԿ-ԱԽ-ին դեղեկացուցել է Իրանի հետ փանակցելու իր պատրաստակամության մասին։ Թրքական այն բնդումները, որ համշենցիները միջին Ասիայեն քաղտած թրքացեղ ազգ են, բացարձակ սուտ է։ Չինաստանի մեջ մեկնարկել են Հայաստանի մշակույթի օրերը։ Այս ցմերը բավական խստաշունչ ութաժան է Արևմտյան Հայաստանի մեջ, շարքը լիջերու և չերմապարներու հետ միասին Արածանի քեդը նույնպես ցարցակալեր է։ Արածանին, որուն հովիդը հայ ժողովրդի փնորաններեն է, Հայաստանի սրբազան Բաշտամունքի քետն է, անոր ագունքներու մոտ կգտնվեր հայոց ձորքի գլխավոր փանակադեղին Շահաբ Վիվանը, որտեղ կգումարվեին աշխարհաժողովներ և կգադարվեին Նավասարդյան դոները։ Սաստիկ ծուրդեն սարած քեդի գոդորած սարույցե շերդերը և չուրի մագերեսին լողալու դեսարանը հետաքրքրություն առաջացուցեր է դեղի փնագիչներու մոտ, ավելի համարձակները գկալեն դեղ մեծ հաստության հասնող սարցաշերդին վրայով։ Արևմտյան Հայաստան, անկախ ֆուտբոլային ընկերակցություններ ու ութաշնությունը Քոնիֆա հրաբարագեր է 16 թիմերու ամբողջական ցուցակը, որոնք պիտի մրցին sportsbet.io 2020 ֆուտբոլի աշխարհի հավաքի խաղարկության, որտեղ է պիտի ունենա 2020 թվականի մայիսի 30-ին հունիսի 7-ը հյուսիսային Մակեդոնիա հանրապետության մայրաքաղաք Սկոպիեի մեջ։ Քոնիֆային կրանցված 56 անդամներ են, որոնք կներկայացնեն 6 մայրացամաքներ Քոնիֆա World Cup 2020-ին համար, որակավորեր են 16 թիմ։ Նշենք, որ Քոնիֆայի գոմե գայանալիք այս համաշխարհային միջոցառում կգազմագերբվի արդեն 4-րդ անգամ, այն իր շուրջ կհամախմբի այնպիսի ասկեր, որոնք դուրս մնացած են FIFA-ն, չունին պետություն կամ կներկայացնեն դեֆակտո և դեյուրե պետություններ, որոնք բռնակրված են. Աֆրիկե, Մատաբելիլենդ, Գապիլիա, Դարֆուր, Արևմտյան Սահարա, Ասիա, Թամիլ Էլամ, Փենջաբ, Ճապոնի կորեացիներու միավորումը, Եվրոպա, Հարավային Օսետիա, Արևմտյան Հայաստան, Կորնուա, Ջերսի, Կարաբադալիա, Հյուսիսային Ամերիկա, Կասկատիա, Օվգյանա, Ավստրալիոփնիկ ասկեր, Հարավային Ամերիկա, Մաբուչի, Աբխազիայեն և Լոնդոնեն հետո Արևմտյան Հայաստանի հավաքական 3-րդ անգամ անընդ մեջ մասնակցելու է այս միջազգային սպորտային մրցաշարին։ Խաղարկությունը դեղը պիտի ունենա Քոնիֆայի անդամներու դարեգան ընդհանուր ժողովի ժամանակ, որտեղ պիտի ունենա Ջերսի գղզին մեջ 2020 թվականի հունվար 25-ին և 26-ին։ Պատմական և իրավական հիշեցում Արևմտյան Հայաստանին վերաբերյալ որևէ թյուրիմացության է խուսափելու համար։ Հիշեցնենք, որ 1917 թվականի թեկնեմբեր 29-ին Արևմտյան Հայաստանի երզնգայի մեջ Թուրքիա և Ռուսաստանի միջև կնքված զինաթաթարեն հետո խորհրդային Ռուսաստանի ժողովում խորիգոմ է ընդունված Թուրքահայաստանի մասին դեկրետով ջանցված է Թուրքահայաստանի հայության ազատ ինքնորոշման իրավունքը ընդուպ մինչև լիակատար անկախություն։ 1920 թվականի հունվար 19-ին Փարիզի վիաժողովի ժամանակ տաշնագից դերություններ ու քերակույն խորհրդի գոմե դեֆակտո ջանցվեցավ Արևմտյան Հայաստան պետությունը ու կառավարությունը նախագահ Բողոս Նոբարփաշայի գլխավորությամբ, իսկ 1920 թվականի մայիսի 11-ին Սան Ռեմոյի վիաժողովի ժամանակ դեյուրե ջանցվեցավ որպես անկախ և ինքնիշխան պետություն։ Արևմտյան Հայաստանը առաջին աշխարհամարտի մարդնչող պետություններեն մեկն է։ Ան 1916 թվականի նոյեմբեր 15-ին Ֆրանսայի հետ ձևավորեց Արևելյան լեգիոնը, ուր ներգրավեցան հայ կամավորներ։ Այնուհետև 1919-ի փետրվար 1-ին անգե ձևավորվեցավ հայկական լեգիոնը։ Գիլիկյո ապակա հայկական ասկային փանագի կորիզը Ֆրանսայի գոմե սադարված և աբաթով լքված։ Թուրքիան ջանցած Արևմտյան Հայաստանը ստորագրելով Սևրի պայմանագիրը, ապա բռնակրավեց այն։ 1920 թվականի նոյեմբեր 22-ին Ամերիկա Միացյալ Նահանգներու նախագահ Ուդրո Ուիլսոնի իրավարար վճիրով որոշվեցավ հայ-թրքական սահմանը՝ ներառյալ Միտլիսի, Վանի, Էրզրումի և Դրաբիզոնի նահանգները, փայտը ջանցվեցավ ասկերու լիգային և ՄԱԿ-ի գոմե, քանի որ ան բռնակրված է Թուրքիա գոմե։ Հիշեցնենք, որ 1894 թվականին մինչև 1923 թվականը Արևմտյան Հայաստանի քրավյալ տարածքներու հայ փնիկ փնակցությունը ենթարկվեցավ ցեղասպանության, ինչը կատարվեցավ Թուրքիո հաջորդական 3 կառավարություններու գոմե։ Բռնակրավիչ Թուրքիան 1932 թվականի հուլիս 18-ին թարցավ ասկերու լիգայի անդամ։ Գարինը կհանդիսանա Արևմտյան Հայաստանի պաշտոնական մայրաքաղաքը, որ ջանցվեր է թաշնագից ուժերու գոմե 1920 թվականին, Սևրի պայմանագրի 93-րդ հոդվածի հիման վրա փոքրամասնություններ ու իրավունքներ ամբողջությամբ կջանցվին Արևմտյան Հայաստանի պետության գոմե։
Համաձայն Լիբանանյան Ալմաստար Նյուզի Թունուզը թույլ պիտի չդա, որ Թուրքիան օգտագործի իր տարածքը Լիբիո մեջ գործունեության կատարելու համար։ Թունուզի նախագահության խոսնակ Ռաշիդա Անեֆերը հաստատեց, որ իր երկիրը կդրականապես կհրաժարի իր տարածքի օգտագործումեն Լիբիական հակամարտության մեջ։ Թունուզը կդրականապես կմերժե որևէ արդաքին միջամտություն Լիբիայեն ներս ներառյալ թրքական միջամտությունը։ Սա իսկ սպանե եղած է Թունուզի հիմնական թիրք որոշումը։ Այս ընթացը չփոխված և պիտի չփոխվի, նշել է ան։ Թունուզը թույլ պիտի չդա, որ Անկարան օգտագործի իր տարածքը, իսկ Թունուզի նախագահ Գայ Սայեթի պատասխանը հստակեր այս խնդիրի վերաբերյալ Թուրքիայի պաշտոնագետ Ռեջեփ Թայիփ Էրդողանին, նշել է Ռաշիդա Անեֆերը։ Անավելցուցերը, որ Թունուզի հողի որևէ մեկ թիզինքն իշխանությունը ենթակա չէ բանակցություններու, նշելով, որ Բերլինի խորհրդաժողովին թեր խորհրդատվություններ կընթանան Թունուզի հնարավոր մասնակցության վերաբերյալ Լիբիո հարցով։ Հունվարի 6-ին Թուրքիա արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուն հայտարարել էր, որ Թուրքիան ռազմական փորձակետներ և տեխնիկ սարքավորումներ պիտի ուղարկե աջակցելու համար Լիբիո միջազգային օրենջանցված կառավարության։ ՄԱԿ-ի մեջ Ամերիկա Միացյալ Նահանգներու մշտական ներկայացուցիչ Քելի Քրաֆթը նամակուղարկել է գազմագերբության անվտանգության խորհրդին, ուր տեղեկացուցել է, որ Ուաշինգտոնը պատրաստ է փանակցելու Թեհրանի հետ առանց նախապայմաններու դարաշրջանի լարվածությունը թույլատրելու համար, կտեղեկացնե Ռոյթերը, հղում կատարելով փաստաթուղթեն, ինչը կփոխանցի Ռիանովոստին։ Հուսով եմ չգա մեկով, չգիտեր, թե թուրքերը գետրոնական ասիական ցեղ են, եթե գա անքիդակցողը խորհուրդ կուդաման միջավես իմանա։ Ես առաջ քրեր եմ համշենցիներու դենեթեի մասին և նշեր եմ, որ դենեթեի արդյունքներով մեր բոլոր հարազատները հայ են, և որ համշենցիներու դենեթեն կհամարվի հայկական դենեթե։ Քանի որ բոլոր համշենցիները չէ, որ իշխան համամ Ամադունի օրերուն քաղթեր են այդ շրջան, արգա են նաև դարբեր դենեթեներ։ Անոնք հավանաբար համշենցի թարցած հայերու թորներն են, ովքեր հետակային քաղթեր են դարաշրջան։ Չեմ ուզեր փոնավիճել այն մասին, թե ով է իրական համշենցին, ով ոչ։ Ես կխոսիմ համշենի հիմնադիր համամ Ամադունիի մասին, ով իր անունը դվավ համշենին, և մենք կհանդիսանանք անոր հետ եկող հայ ընտանիքներու շարունակությունը։ Հոդվածի շարունակությունը գրնակ գտնել մեր գայքեչեն։ Հայաստանի ազգային ֆիլհարմոնիկ նվագախումբը մայստրո Էդուարդ Թոփչյանի ղեկավարությամբ այսօր ելույթ կունենա չինական համերգաշրջանին եզրափակիչ համերգով։ Նվագախումբը Չինաստան կգտնվի, ուր հյուրախաղեր մեկնարկեր են անցյալ դարի վերջին, թեկտեմբեր 27-ին և կշարունակվին մինչև 2020 թվականի հունվար 9-ին։ Բեգինի կատարողական արվեստի ազգային գետրոնին կհնչի Խաչատրյանի թիմական թեստ սուիտը, Չայկովսկի Շչելկունչիկ սուիտը, Մոցարտի կլարնետի կոնցերտը, ԱԲԱ Պրոկովյև, Ռոմեո և Ջուլիետ։ Այս եզրափակիչ համերգով կդրվի Չինաստանի մեջ Հայաստանի մշակույթի օրերու մեկնարկը։ Այսօրվա համար նախադեսած էինք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Դարոնցիներ Բայթո աղբյուրը ստեղծագործությունը։Սահուլվակի ամբողջական դարբերակը ներկայացված է Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայ Քեչեն։ Մնացեք խաղաղությամբ։